Բնության հրաշք աշխարհը մշտապես գերել է իր հավերժ վեհությամբ ու առեղծվածային խորհրդով։ Լոռու մարզում գտնվող Օձուն գյուղը իրական վայր է Հյուսիսային Հայաստանի բնատուր գեղեցկությունը և թարմոթը վայելելու համար։ Այսօր գյուղը բավականին առաջընթաց է ապրում և մարդկանց ներկայանում է իր տեսարժան վայրերով և հանգստյան գոտիով։ Անհրաժեշտ բնության այս հրաշք անկյունում կատարյալ հանգստի հրաշալի պայմաններով իր հյուրընկալ դռներն է բացում Օձուն հանգստյան գոտին, որը կառուցվելով դեռևս 1971 թվականին, այսօր հանգստացողներին է ներկայանում հիմնական մասնաշենքով և երկու նորակառույց քոթեջներով, որոնք օժտված են նորագույն մոդեռն հարմարություններով։ Սա դրախտային մի հանգրվան է, որտեղ միահյուսվել են արդի եվրոպական չափանիշներն ու ազգային ավանդական մոտեցումները։ Այս համադրման արդյունքում ստացվել է անչափ գրավիչ համաձույն միասնություն՝ բարձրակարգ հյուրանոց, պատշաճ որակով ու հանգստի կատարյալ պայմաններով։ 1 և 2 տեղանոց կիսալյուքս, 3 սենյականոց լյուքս, 4 տեղանոց ընտանեկան, ինչպես նաև 2 տեղանոց քոթեջներն ապահոված են տաք և սառը ջրամատակարարմամբ, ջերուցման համակարգով, հեռուստացույցով, սառնանով, Wi-Fi ինտերնետային կապով։ Սենյակներից բացվում է անկրկնելի գեղեցիկ տեսարան։ Համարներն աչքի են ընկնում բավականին հետաքրքիր և յուրօրինակ ինտերիերով։ Ինչ խոսք, այս հարմարավետ սենյակներում անկասկած կարելի է լիարժեք հանգստանալ։ Մերժման սենյակները, բացօթյա լողավազանը, բիլիարդը, թենիսը, խաղահրապարակը նախատեսված մեծահասակների և փոքրերի համար առավել հետաքրքիր կդարձնեն ձեր ժամանցը և կտրամադրեն իսկական հանգիստ վայելելուն։ Հրաշագեղ բնության ակնահաճո տեսարանները, ցայտող ջրերի և գողտրիկ լճակների դրական ազդեցությունը կտրելով ձեզ առօրյա կյանքի թող ու ողից կտրամադրեն լիարժեք հաճույք ստանալու։ Իդեպ չափազանց կարևոր ենք համարում նշել նաև, որ պասիոնատի կենդանարար ջուրը ունի բուժիչ հատկություն։ Մեր օրերում նույնպես տարբեր հիվանդություններով տառապող շատ մարդիկ զգացել են այս տեղանքի և ջրի կենդանարար ազդեցությունը։ Չտեսնված բնության սիրո ներդաշնակությամբ կյանք են առնում հայոց արևահամբարիկները՝ կենարար ուժերով ու զորությամբ լեցուն։ Այստեղ յուրաքանչյուր օր կարող եք համտեսել հայկական խոհանոցի նրբաճաշակ ավանդական ուտեսները, պատրաստված հմուտ խոհարարների փորձված բաղադրատոմսերով և էկոլոգիապես մաքուր մթերքներով։ Այցելուների համար կազմակերպում են նաև արշավներ և տուրեր դեպի Սանահին, Հաղպատ և այլ ուղություններով։ Տարվա բոլոր եղանակներին Օձուն հանգստի գոտին պատրաստ է հյուրընկալել ինչպես տեղացի, այնպես էլ արտասահմանից ժամանած բազմաթիվ հյուրերի, կազմակերպելով նրանց համար հեքիաթային ժամանց։